Սպորտային կարիերայում վնասվածքները ցավոք անխուսափելի չեն, սակայն ժամանակակից սպորտում ծանր վնասվածք ստանալն այլևս դատավճիռ չէ։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի վերականգնողական բաժանմունքում առանձնահատուկ նշանակություն ունի հատկապես սպորտային վերականգնողական բժշկությունը։ Այսօր վերականգնողական բժշկությունն այն հզոր օղակն է, որը կամուրջ է դառնում վիրահատարանից կամ ցավից դեպի նոր հաղթանակներ ու մեդալներ։ Բժիշկների կողմից արգելանք չկա պրոֆեսիոնալ սպորտ չվերադառնալու, այլ բժիշկները խորհուրդ են տալիս 4-ից 6 ամիս հետո նոր սկսել լիարժեք մարզվել, բայց մենք մեր բժիշկների օգնությամբ, կինեզիոթերապևտների օգնությամբ կարող ենք 2-ից 3 ամիս հետո պրոֆեսիոնալ սպորտ վերադառնալ։ Վերականգնողական բժշկությունը հատկապես մարզիկների համար ներառում է համալիր մոտեցում՝ կինեզիոթերապիա և բուժական մարզումներ, ֆիզիոթերապիա, մանուալ թերապիա, անհատական վերականգնողական պլան ըստ սպորտաձևի առանձնահատկությունների։ Եթե ուզենայի չվիրահատվել և կարիերաս ավարտել, կարող էի և չվիրահատվել, բայց կարիերան շարունակելու համար որոշեցի մարզիչներիս և բժիշկների հետ, որ կարելի է վիրահատվել։ Ճիշտ և ժամանակին իրականացված վերականգնողական փուլի շնորհիվ հարյուրավոր մարզիկներ կրկին բարձրանում են պատվո հարթակներ, ապացուցելով, որ մարդկային կամքն ու ժամանակակից բժշկությունը անհնարինը դարձնում են հնարավոր։